Երկար ամիսներ մենք պայքարում էինք, որպեսզի Կողբացի փողոցի այս հատվածը ինչ-որ բանով փակվեր։ Մարդ կարող է չտեսնել և ընկնել՝ ստանալով լուրջ վնասվածքներ։ Սկզբից դիմեցինք քաղաքապետարան։ Մեզ ասեցին, որ դա մասնավորի պատասխանատվության տակ է, իսկ մասնավորը ինչ-ինչ պատճառներով չէր կարողանում դա անել։ Բայց ոչինչ, մեզ համար կարևոր չի՝ ով է ճիշտ, ով է մեղավոր։ Սա մեր հայրենիքն ա, և մենք բոլորին սիրում և հարգում ենք։ Այդ պատճառով մենք որոշեցինք ինքներս լուծում գտնել։ Սկզբից մտածում էինք մեծ բետոնե ծաղկամաններ դնել, բայց այսպես մարդկանց անհարմար կլիներ անցնել։ Այս ընթացքում ես ընկերացա Դավիթի հետ, և իմանալով խնդրի մասին՝ նա առաջարկեց այսպիսի լուծում, քանի որ համ պատմական շենքի դռների հետ ա սազում, համ էլ չի սահմանափակի մարդկանց շարժը։ Մեկ օրվա ընթացքում Դավիթի Մետր Մարկ ընկերությունը պատրաստեց այս երկաթե կոնստրուկցիան, և մենք միանգամից բերեցինք և ամրացրեցինք այստեղ։ Տեսեք, ինչպիսի գեղեցկություն է։ Հիմա հանգիստ ենք, որ ոչ ոք չի ընկնի։ Քոմենտներում գրեք, ձեզ դուր եկավ այսպիսի լուծումը, թե ոչ։ Շնորհակալություն։